Արմպանչո TV-ն ներկայացնում է։ Բարև ձեզ, իմ համովիկ և Անուշիկ բալիկներ, ես ձեզ շատ էի կարոտել, իսկ դուք, գիտեմ, որ անհամբեր սպասում էիք այս հաղորդմանը, այսօր միասին գուշակելու և ծանոթանալու ենք երաժշտական գործիքների և դպրոցական պարագաների հետ, դե ինչ, պատրաստ եք, սկսեցինք! Կարող եք կրահել, թե առաջինը որ երաժշտական գործիքն է պատկերված։ Այն պատրաստված է փայտից, շատ նուրբ և գեղեցիկ ձայն ունի։ Այո, ջութակն է, օպրեք երեխաներ։ Իսկ հիմա իմ Անուշիկ բալիկներ, անցնենք երկրորդ երաժշտական գործիքին։ Կլոր է և շատ հնչեղ ձայն ունի։ Դե, ձեզ տեսնեմ։ Ապա, կրահեցիք փոքրիկներ։ Այո, իհարկե թմբուկն է։ Երաժշտական հայտնի գործիք, լարեր ունի երկար ու ձիք, հնչեղ բարձր դոտաները շատ են սիրում ռոքերները։ Տեսնես, որն է այս երաժշտական գործիքը։ Պատրաստված է փայտից և ունի երկար լարեր։ Վստահ եմ, որ շատ արագ կգուշակեք երեխաներ։ Դե, ճիշտ է, կրահեցիք, մեր բոլորիս կողմից շատ սիրված կիթառն է։ Հիմա իմ սիրելի փոքրիկներ, եկեք իրար հետ գուշակենք այս երաժշտական գործիքը։ Հուշեմ, այն հայկական է, նաև պատրաստվում է ծիրանի ծառից։ Դե իհարկե, շատ արագ գուշակեցիք, մեր հայկական դուդուկն է։ Զարմանալի է, տեսնես այս ինչ երաժշտական գործիք է պատկերված։ Պատրաստված է մետաղից, տեսնեմ կարող եք գուշակել։ Այո, շատ ճիշտ է, սաքսոֆոնն է։ Էլ ինչ քեֆ ուրախություն առանց այս երաժշտական գործիքի։ Վստահ եմ, շատերը կկրահեն այն։ Ունի կլոր մեծ փորիկ, որ ձայն հանի դմդմփիկ, փաթաթված է պարաններով, ասեք տեսնեմ, ով է ով։ Ապա, իհարկե դհոնն է։ Դե, Անուշիկ փոքրիկներ, տեսնեմ, ով կկրահի այս երաժշտական գործիքը։ Կանգնած է նա երեք ոտքով, նվագում է նուրբ ձայնով, երկար բարակ ստեղներ ունի և հաճելի ձայն ունի։ Դե, այո, դաշնամուրն է, շատ ապրեք երեխաներ։ Տեսնենք, ով է առաջինը կրահելու այս երաժշտական գործիքը։ Ունի ոտիկ, լարեր, փայտիկ, ոնց որ լինի մեծ ջութակ։ Դե, փոքրիկներ, իմացաք։ Դե, իհարկե, թավ ջութակ։ Նա ծալքերով շապիկ ունի և ստեղներ բարալիկ, կոճակներ ունի պուտ-պուտ, որ իր ձայնը լինի նուրբ։ Վայ, շատ ապրեք երեխաներ, ճիշտ է, ակորդյոնն է։ Ի
իմ խելացի փոքրիկներ, եկեք անցնենք հաջորդ հանելուկին։ Դուք կարող եք մատիկներով լարերն այնպես շարժել, որ գեղեցիկ երաշտություն լինի։ Հուշեմ ի՞նչն է։ Հին հայկական գործիք է սա։ Այո, կանոնն է։ Չէի էլ կասկածում, որ կկռահեք։ Ուշադիր, շատ ուշադիր նայում ենք այս նկարը։ Այս գործիքը հայկական է և պատրաստված է փայտից։ Ունի բազմաթիվ երկար լարեր։ Սարմանում է մեր բալիկների վրա։ Ինչպես կարողացաք սա էլ գուշակել։ Ճիշտ է, կամանչա։ Դե, սիրելի փոքրիկներ, եկեք ևս մեկ անգամ կրկնենք երաշտական գործիքների անունները և մտապահենք։ Ջութակ, թմբուկ, կիթար, դուդուկ, սաքսոֆոն, դհոլ, դաշնամուր, թավջութակ, ակորդյոն, կանոն, կամանչա։ Իսկ հիմա իմ խելացի փոքրիկներ, եկեք միասին գուշակենք և ծանոթանանք դպրոցական պարագաների հետ։ Դե, գնացինք։ Մի ոտք ունի ու մի գունդ, տեղով ասես երկրագունդ։ Դե, գուշակեք փոքրիկներ, ով եմ ես։ Ինչ խելացի փոքրիկներ եք, ճիշտ է, գլոբուս։ Միացնում է ամեն ինչ, լինի տետրակ կամ էլ գիրք։ Դե, փոքրիկներ, իմացաք։ Դե, իհարկե, սոս ինձ։ Գրենական պիտույք է այն, գծեր թվեր շարված վրան։ Թե գծելիս դու սխալվես, կոգնի չապես, արագ ուղես։ Կրահեցիք փոքրիկներ, ճիշտ եք, կանոն։ Մեր ուսերին գծած բարկ, գրքերով լի կամ դատարկ, ունի շատ-շատ գրպաններ, ամենքում տարբեր իրեր։ Այո, դպրոցական պայուսակն է, ապրեք դուք երեխաներ, դե անցնենք հաջորդ հանելուկին։ Գրքի պես եմ, բայց դատարկ, ունեմ տողեր ու վանդակ, գրիչը դու վերցրու և էջերս լրացրու։ Ապրեք շատ իմ անուշիկ բալիկներ, ճիշտ եք գուշակել։
տեր։ Ինչ իրենա, համար ու մունջ, ծարայում է անշշունջ, խոսեցնում է խոսք ասում, բայց մեզ երբեք չի լսում։ Ապրեք երեխաներ, ճիշտ եք, գիրք։ Իր մեջ լեցված լիքը թանակ, կարմիր կանաչ կապուտակ, թե ուզենաս մի բան նշել, այն քեզ կոգնի գրել ներկել։ Այո, իմ անուշիկներ, գրիչն է, ապրեք։ Էլ մատիտներ, էլ գրիչ, քանոն, ռետին, կարկին, սրիչ, հավաքվեցին մեկ տուփում, ինչպես փոքրիկ տնակում։ Այո, շատ ապրեք, գրչատուփ։ Եթե գրես անսխալ, կարող է հանգիստ տեղում մնալ, բայց ավելորդ գիծ տեսնի, գործիք անցնի, որ ջնջի։ Ճիշտ է, ռետին, շատ խելացի է, գերեխաներ։ Դասարանում զգաստ կանգնած, աշակերտն է վրան նստած, անբաժան են իրարից, մինչև զանգը հնչի նորից։ Շատ ապրեք, ճիշտ եք, դասասեղան։ Տետրակ է սա անսովոր, ունի թվեր կարևոր, թե կարող ես գուշակիր, իմ անունն է, շատ ապրես, օրագիր։ Ոչ մատիտ է, ոչ գրիչ, բայց ներկում է ամեն ինչ, միայն ջուր և ներկ լինի, որ պատկերը նկարվի։ Այո, իմ համովիկներ, վրձինն է։ Ապրում է նա դպրոցում, պատից կախված վիճակում, դասարանի բնակիչը ունի ընկեր, սպիտակ կավիճ, տեսնեմ ով է առաջինը կրահելու։ Այո, գրատախտակ, ապրեք, բալիկներ։ Եթե մատիտը դու կոտրես, ստիպված նորից պետք է սերես, իսկ դրա համար քեզ պետք է ի՞նչ, դե իհարկե սուր սրիչ։ Իմ անուշիկ բալիկներ, եկեք ևս մեկ անգամ կրկնենք դպրոցական պարագաների անունները և մտապահենք։ Գլոբուս, գրատախտակ, կանոն, պայուսակ, տետր, գիրք, գրիչ, գրչատուփ, ռետին, դասասեղան, օրագիր,
վրձին, սոսինձ, սրիչ, Ինչին փոքրիկներ, ես վստահ եմ, որ այս հաղորդումը ձեզ շատ դուր եկավ և խոստանում եմ, որ նորից կհանդիպենք նոր և ավելի հետաքրքիր հաղորդումներով, անակնկալները դեռ առջևում են։ Հարգելի մայրիկներ և հայրիկներ, անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, նաև սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը տեղի կանաք մեր նոր հաղորդումների մասին։ Այս ամենը արվում է հենց ձեր բալիկների համար։ Հաջողություն!